Բարև ձեզ, դոկտոր Սկիջան։ Բարև ձեզ, համեցեք նստեք։ Դոկտոր Սկիջանի մանալիզների պատասխանը ստացել եք։ Այո, ստացել ենք, ու ցավոք սրտի, չգիտեմ ոնց ասեմ, որ ճիշտ լինի։ Ահա դե մի ձև ասեք, դոկտոր Սկիջան։ Լավ, սենց ասեմ, պատկերացեք, որ դուք ռաբիզի սիրահար եք։ Ահա, կա ես բան։ Ահա, և ձեր ամբողջ կյանքի ընթացքում Սպիտակցի Հայկո կարող եք լսել ընդամենը 30 անգամ։ Այսինքն դոկտոր Սկի։ Չհասկացաք, հա։ Լավ, ուրիշ ձև ասեմ, դուք երշիկ սիրում եք։ Հա, դոկտոր Սկի, Լյուբիցելսկի։ Ահա, դե պատկերացեք, որ ձեր ամբողջ կյանքի ընթացքում կարող եք ուտել սիրողական երշիկ ընդամենը 30 անգամ։ Այլի չհասկացա, դոկտոր Սկի ջան։ Դե ոնց ասեմ, լավ, պատկերացնենք, որ դուք քաղցրավենիքի սիրահար եք, և ձեր ամբողջ կյանքի ընթացքում կարող եք պնդուկով շոկոլադ ուտել ընդամենը 30 անգամ, կամ նայած ձեր սեքսուալ նախասիրությունների ընդամենը 30 անգամ կարող եք պնդուկով շոկոլադ կերակրել ուրիշի։ Դե էլի չհասկացա, պրյամո տղավարի ասա էլի, դոկտոր Սկի ջան։ Լավ, ոնց ասեք, անալիզի պատասխանները ցույց են տվել, որ ձեր ամբողջ կյանքի ընթացքում դուք կարող եք սեքսով զբաղվել ընդամենը 30 անգամ։ Սիր բժշկի մոտ։ Հա։ Բա ինչ ասեց։ Դե ասեց, որ ես ամբողջ կյանքի ընթացքում ընդամենը կարամ 30 անգամ սեքսով զբաղվեմ։ Բա։ Լավ, Հակոբ ջան, շատ մի տխրի, մենք հիմա գրաֆիկ կկազմենք, շատ խնայողաբար կօգտագործենք քո 30 անգամը։ Ես արդեն գրաֆիկը կազմել եմ։ Ուղղակի գրաֆիկում կնիկ ջան, դու չկաս։ Ո՞նց չկան։ Հեսա նայի չես համատում։